Հարգելի հանձնաժողովի նախագահ, հանձնաժողովի պատգամավորներ, գործընկերներ, բանզայանյանին ձեր կողմից բարձրացված հարցերինի պատասխան փորձեմ շատ አ략 կկարճ տեղեկանքով ներկայացնեմ մենք զ, մեր տեսչական մարմնով մեր իրականացված գործառույթների մասին իսկ նաጻცა հարցերի տեսքով կարող եմ պատասխանել դարերոսունվարի 24-ին մեր տեխնիկական ղարմինը անցավ համանային հաշգիշկետերի մասով աբրյուժիղացված ռեժիմով հերթապահություն եւ արդեն հունվարի 27-ին մենք գրությունով դիմեցինք առողջապահության նախարարին որ կապված այս ապրանքի առանձնահատկունից ինչ այլ քայլեր պետք է որ մենք ձեռնարկենք նա օ մասնավորապես սկսած նրանից որ անզնակազմի թվակազմի ուժեղացումից վերջացած առաջի օրերին առողջապահության նախարարի առաջարկությամբ առողջապահության նախարարության հիվանդների վերահսկման կանխարգելման ազգային կենտրոնի որոշ աշխատակիցներեկան ժամանային հսկիչ կետեր հետո արդեն մենք ինքնուրույն սկսեցինք այդ հերթապահությունը իրականացնել հա ոսկածում դեր եթե գիտեք կօգնում ենք հասարակական քարտեր լրացնել եւ ներկայացնել առողջապահական նախարարություն եւ ՀՎԿԿ այս քեթո արդեն անցանք ինքնակն ն 1 ուսասման 1 ուսասման ցանցագրեր այդ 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 մոդելով աշխատանքները տարվում էր երևի թե քիշեկուն վար 30-ից գործում էր միջգերատեսչական հանձնաժողովը ու հիմնական եթե ինչ-որ խնդիրներ լինում էր հենց այդ հանձնաժողովը էր քննարկում իսկ մարտի 16-ից սկսած արդեն հաշվի առնելով արտակարգ իրավիճակ հայտարարելուն ու պատրաստ տան աշխատակազմներ ներկայացում խնդիրները այդ թվերով եթե ահա ասեմ այդ սկզբանը փարակի հա տեսանկյունից ռիսկային երկրների ցանկը սկզբում ավելի քիչ էին, ասենք Չինաստան, Կորեա, Ճապոնիա, հետո արդեն կամաց-կամաց ավելանում էին։ Վերջում արդեն պատիկոմից հաստատված 42, եթե քանի իշում եմ, 42 երկրներ արդեն համարվեցին ռիսկային երկրներ, որտեղ որտեղից լրացում է հաստատական քարտերը։ Իսկ արդեն վերջին մոտավորապես 20-20 եւ ավել օրերի ընթացքում ընդհանրապես կամ 1-ը կսահվում են ամիջապես օթանավակայանից կամ ինքնամեկուսացման ցանոցակներ։ Ելնելով դրանից ունвар 24-ից մինչ օրս 46727 ուղևորի բնակավայրի հաստ, հաստատական քարտեր են լրացվել նա իրազեկման ինքնամեկուսացման ծառայցներ դրվել են 20120 անձի, մեկուսացվել են ամիջապես համանային հսկիչ կետերի 2502 անձ, հospitallացվել են ամիջապես էլի համանային հսկիչ կետերի 216 անձ, նշեմ որ ես 216 անձանց մեջ էլ եւս հայտնաբերվել են բարակակիրներ, որเอւես փաստում է համանային հսկիչ կետերի աշխատանքի կարևորությունը բացի դրանից այդ հաստական քարտերը որ լրացվում են եւ ուղարկվում են դրանց սուգահեր նաեւ այդ հաստական քարտերի մասին ինֆորմացիան տար բերվում են ը բոլեկտիկաներին բուժհաստատություններ, որոնք պետք է վերցնեն նրանց հաշվառման այդ մարտկաձ, բնականաբար արդեն իրենց ընդհացակարքերով իրականացնան գործողություններ եւ այդպես 5407 գրույցներ են գրել։ Այս գրույցների տիպը էական տարբեր է դիմնշած հաստակն քարտերից, որովհետեւ նույն բնականա նույն բոլեկլինիկան կավս սպասարկեն մի քանի անձի կամ նույն բժական կենտրոնը մարզային դինելով կավս սպասարկեն մարս ժամանակ ուղևորների эс սામանային հսկիչ կետերի mass-ով մի մի կարևոր փաստ եմ նշեմ որ սામանային հսկիչ կետերը հասmatchում ընդ ենք ասեմ նախкинуմ եւ այլն, բայց ցավս սրտի մենք շարանգել ենք ոչ այնքան պատրաստ իրավիճակում, համաճարակին դիմակայելու։ Ես ընդհանորեն մի օրինակ բերեմ, օրինակ մեր դեմենք նոյեմբեր իմ նշանակվելուց մոտավորապես մեկ ամիս հետո արդեն մենք սկսել ենք այցել իրականացնել տեսնել ինչ վիճակ է այնտեղ եւ տեխնիկական հագեցվածությունը եւ իրանց ընդհացակարքերով ինչպես են առաջնորդվում։ Օրինակ մենք ընդունել ենք Մեղրիի ցամանային հսկիչքետ, որը ընդհանրապես տեղական այվացել յելիցի վրա այսինքն փոխանա որ մտից մասով պետքա ջերմաչափում եւ արտակին զննում արվի եւ այս ընթացքում կարողացանք նաեւ իպատիվ կարացուն աշխտակազմի ներկայացրեցին հրատապությունը հիմա մեղրի մտից մասում կառուցել ենք նաեւ ցամանային հսկիչ կետի այսպես ասած մեկուսարան։ Ընթացքի մեջ է նաև 8 հոթանավակայան, որտեղ որ դուք ժանանում եք, տեսած կլինեք որտեղ հեռահար ջերմաչափերն են դրված, դրան մոտիկ պետք է լինի նաև մեկուսարան, բայց մես հեռացված տարածքը մոտ ըստ 1.5 կիլոմետրը տեղից հեռու է։ Հիմա 8 հոթանավակայանի տնօրենցի հետ էլ արդեն ունենք պայմանավորվածություն ու շուտով այդ տեղի մեկուսարանը կլինի պատրաստ ը գումարած սրան մենք խնդիր ունենք նաև այդ տեխնիկական հագեցվածության, այդ հերարջեր մաչապերից մի մասը սկսածի ատոմա աճակցության ծրագրերով տրվելային ու ընդհանම միջամեին աշխատելու 13 տվականից հետո չեն աշխատել, այսինքն դրանք են հնդածս գործարկվել ու բերել պատշաճ իրավիճակի, որով եւ աշխատանքները, կարծում եմ, բավարարից մի փոքր ավել ավելի իրականացվել են հազնակազմը 39 հոգի էր եր համալրված այն ծանր օրերին դրանց թիվը հասավ 62-ի։ Սա մեր այլ տարածքային կենտրոններից մենք համալրում արեցինք այնտեղ, թե Երևանի կենտրոնից, թե Սիսային տարածքային, այս ընդհանուր ըստ პარզապես մեր բազմագամար գործընկերների համար ասեմ, որ Ընտանուրդ աշխական մարմինը հաստիկացակով ունի 280 հաստիկ, որը ըստ պայմանական համալրված 216 հոգով եւ ընդհանուր, ասենք որ պիտի պատկերացնենք, որից ինչքանն են սահմանային հսկիչ կետերում, ինչքան աշխատանքի բլոկում, այսինքն աշխատողների առողջության պահպանումն եւ անվտանգության եւ ընդդեղ ունենք մենք 3 եւ ըստ եղերի վերահսկողություն, առողջության բնակցության առողջության սպասարկման վերահսկողություն եւ հիգենիկ հակամարտակային <Gl> վերահսկողություն <machiara> մարզային կարուսներ ունենք ընդամենը 4-ը, նախկինում պենզիշոր պილոտային փորձ արվել մեր տեսչական մարմնի վրա կրճատել մարզայինները ու 4 թողել, որոնք հիմա նոր հաստիկաց چکا արդեն ներկայացրել են կառավարման խորհրդի հաստատման, որով մենք այդ 4 մարզային կարուսները ունենում են իրենց բաժիններ, օրինակ ասենք մեր Արևմտյանը, որը հիմա կփոխվի կդառնա Արևելյան, ունենում է ասենք Գավառի բաժին, այսինքն ինքը տեղակայման վայրը լինում է Կոտայքում, իսկ իր մեջ նինում է բաժին։ Նույն հյուսիսում կարողանում ենք ունենալ Գիջևանի բաժին, Գյումրի բաժին, որը այսօր գործում է ընդամենը Վանաձորում տեղակայված բաժնով եւ սպասարկում է այդ ամբողջ այդ այս այն մարզերը։ Էս սամայն հսկիչ կետերի մասով, ինչ վերաբերվում է աշխատողների առողջության պաշտպանման ու անվտանգությանը, պատրաստ տան հենց առաջին ըստերից մեկում ներկայացված տեսչական մարմնի կողմից առաջարկություն, որ խնդիր ունեն կտեղ ամ օրաստրական եւ չենք կարող այս այս արտակարգ իրավիճակում պատշաճ վերահսկողություն անել, որտեղ չունենք այդ գործիքը եւ ապա ցերս եւս երևի հայտնի եմ գնացինք այդ ճանապարհով որ հաստատվեցին ուղեցույցեր, սկզբից Պարետի ծուսումով ուղեցույց, հետո արդեն Պարետի որոշումով որտեղ այն մինիմալ պայմանները ներ ներ ներառվել էին, որոնք ասենք հենց աշխատողի առողջության պահպանման ներուղված։ Երկրորդ բլոկը առողջապահության նախարարության կոմիտեի about it օգտարար համանքաններն ու կարգը, որը էլի աշխատողների ու այն ընտանտեսาวարող սուբյեկտներին, որտեղ գործնությունն է շարունակվումը, ապատեղ հաջախորդներին ռիսկը նվազեցնելու համար պայման պահանջներներ։ Ու երնելով դրանից մարտի 19-ին եղել է բարեդի հաստատված այդ իմաստած առաջի ծուսումը, մարտի 23-ից մենք սկսել ենք իրականացնել մշտադիտարկումներ ու միջև մայիսի 3-ը իրականացնենք 766 կազմակերպությունում մշտադիտարկում, որոնցում խախտումներ արձանագրվել են 542-ում, բայց էական խախտումներում, էական խախտումներ հայտնաբերվածների դեպքում առանձ դեր կերկրացել ենք բարդտին, որոնց գործունեությունը, քիշեք, սկսում 8 ժամով էր դադարեցվում, այս վերջինները արդեն 24 ժամով, դրանց թիվը արդեն ներեկվա դերությամբ հասել է 98-ի։ Ու սրան զուգահեռ բնական է, որ հիմա ինչպես Բանձնաժաննան նշեց ամսի 29-ին հաստատված օրենսդրական փոփոխությունը աշխատանքային օրانس գրքի, ըստեղ եւս վերահսկողական գործառույթները ավելանու մեր տեսչական մարմնին, որը ես քիչ առաջելի Պանուդոմյան եթե խոսեցի, տեսչական մարմների համակարգման քաղաքացիական ղեկավարն է ելեմ ասել, որ ընդդեղ կալիազոր մարմին ճանաչելու հարցը, որը կամ մեր քաղանадրության տեսչական մարմնի քաղանадրության մեջ պետք է փոփոխություններ լարվի եւ ինչպես նաեւ կարգավորցան 1070 կամ որտեղ լիազոր մարմինը կտրվի մեզ, որտեղ մինչև հիմա գիտեք մենակ առողջապահական պաշտպանման եւ ապահովտացման գործառույթը չնայած դրան արդեն մեր մոտ զանգեր է սկսվել են, այս մասով էլ որ Պարոն ուտոմյանը ներկայացնում էր օրենքի նախագծից հիշում եմ падգամավորներից հնչեցնում էին որ տեխնիկական մարմինը պատրաստ է թե ո՞չ այդ այդ ընդունելու, սա էլ եւս մեկ անգամ նշան որ մենք ընդհանրապես իրազեկման ու հասարակական հետ կապերի բաժնին որպես այդպեսին ճունենք ու անցած տարվանից սկսել ենք այդ էթ պրոցեսը ու ներդնել, հիմա մենք ունենք իրական թերճից աշվածը 8107, որի հետևում աշխատում է ծրագիր, որտեղ ցայնագրվում է խոսակցունը եւ հետո արྩանագրվում է իրազեկման բաժնի ղեկավարը արդեն զեկուցագրով ներկայանում ու պրոցեսը գնում է, այսպես ասած։ Ճունենք նույնիսկ դիմում բողոքների ընդունելու կարգ, որը, ասենք, որն է համարվում դիմում բողոքեվանը, որը եւս անցած տարի ստատվել է ըստ որի նույնիսկ infoshniki.clip.com պաշտոնական մելլին ուղարկել է ելի համար դիմում բողոք, հա եթե այդ բավարար պայմանները կան դրա մեջ, այսինքն այդ արցած եւ հերրախոսով մինիմալ պայմանները արդեն ապահովված է, բնական է այդեղ քնդիր ունենք աշխատակազմի, որը ելի հույսով եղածով կարողանանք ես էս վիրա վիճակում պատշաճ արձագանքել բոլոր դիմում բողոքներին այսքանը ինչ վերաբերում է պան զայնարան ձեր նշած օրենսդրական խնդիրներին այո էս ասма հենց իրական գործառույթներ իրականացնելիս տեսնում ենք, որ աղագին բացեր կան, ոչ միայն Ձերնի շատ սանիտարա հանաճարակային վերահսկողության օրենքով, այլ դրանից բխող ենթահանձնարարական ակտերը, մասնավորապես, ասենք, շատ խնդիրներ ունենք, որ դեռևս ոչ թե հիմա չկան, ասենք, նորմեր, որոնցով մենք կարող ենք գնանք ոչ թե մշտադիտարկումների, այլ նաև վարչական բարույթների տեսչուանենք ու տի 63 որոշումով, այսինքն աջերևի հավելված 8-ով էլի ներկայացված առաջարկը առողջապահության հետ կնարքվելա ու հաստատվելա հիվանդանոցային եւ առաջնային բժշկական օգնությունը սպասարկում իրականացնողների նկատմամբ որոշակի նորմեր էլի դից ստացման մի քիչ ինքը ուղեցույցի տեսքով է, բայց ինչպես նախանշեց, շատ ընդդեղ մտահոգություններ կարում է զելային բողոքներ նշում, որ հիվանդ բժիշկների շրջանում այդ վարակի տարածումը ու նաեւ э այդ пациենտները որոնք ողոգում են իրենց վիճակից կամ չունեն համապատասխան, չգիտեմ, միջոցներ եւ այլն եւ այլն, սա ինչ որ ճապ, էս էս ուղեցույցով մենք արտակարգ իրավիճակում եւս մշտարիտարկումներ իրականացնանք այդ կորցիկով, բայց այնուամենայնիվ խաղաղ պայմաններում բնական է այդ եղել առաջարկություններ ներկայացրել են կարող չափ բացան հաղարցանը, հույսում էս էս ամեն ինչը ունի նաեւ իր չակերտավոր դրական կողմը որ մենք դասեր քաղեցինք ու այն բացերը որը որ ունենք կներկայացնենք ու կունենանք նաև այդ նորմատիվները բայց մենք որպես տեխնիկական մարմին դիտեք քաղաքականության մշակող չենք այլ երկու նախարարության քաղաքականությունների մշակման արդյունքում է մեր գործիքակազմը ուժեղանում չնայած մենք դից չեմ համարում որ մենք ս passiv ենք paum առաջարկություններ ներկայացնում ենք անցած տարին սկսած էլ եւս նորմերի մասով ենք ներկայացրել եւ սոցապնախարարության մենք թիմը ինտենսիվ աշխատում ենք 2021 թվականի հուլիսին սպասվող փոփոխություններին ինչպես ենք պատրաստվելու որովհետեւ մեծ առնչակազմի չավելացնենք այլ ավտոմատ գործիքակազմով այդ վերահսկողությունը իրականացնենք ընդհանորեն անցալ շապա արտեն պարանոդոմյանի հետ մենք միջազգային կազմակերպություններից խոսեցինք ու հնարավոր է ցրագրային աջակցումը լինի իսկ նորմերի մասով եղած իրական կյանքում հայտնվող խնդիրները միանգամից ներկայացնում են կարողջի պառակցան նախարարությունն ու տեխնիկական առումների համակարգման գրասենյակը